Ճարտա պետական նմուշներից է, որի վերացումը աղետալի կլինի մեր քաղաքի անցյալի դիմագիծը պահպանելու առումով։ Այսօր մեզ ոչ մի երաշխիք չներկայացին, որ այդ շենքը մենք այնտեղ հանդիպում ունեցանք մշակույթի նախարարության աշխատակից Կարո Այվազյանի հետ, որ մեզ ոչ մի երաշխիք չներկայացրեց այն մասին, որ իսկապես շենքի այդ հատվածը կմնա անձեռնմխելի։ Նա ասաց, որ այդ կցակառույցը ապամոնտաժվելու, ինչը նույնպես ինչ ծրագրով է արվում այդ կցակառույցը։ Ինչ ծրագրով։ Դա հաստատված նախագիծ քաղաքապետարանի կողմից տեղյակ եք արդեն։ Տեղյակ չեք։ Չէ։ Մեզ սպառիչ ինֆորմացիա չտվեցի, այդ իսկ պատճառով են մենք եկել ենք մշակույթի նախարարության, որ վերջնական պատասխան ստանանք։ Ուղղակի մտահոգություն ունեք, գիտեք, որ ինչ-որ կցակառույց է դրելու եւ դա ձեզ համար բավական է։ Կցակառույցը քանդվելու է, ինչպես արդեն իսկ քանդվել է մի մասը քաղաքի շենքի հետ։ Իսկ փոխարենը ի՞նչ է լինելու, դա չգիտեք, պետք է նախագիծ չեք։ Այո, չենք տեսել։ Հնարավոր է, որ ասենք իրականում ի նպաստ շենքի է ինչ-որ բան արվում, թե դուք ուղղակի չեք հավատում։ Մենք ուզում ենք պարզապես ինֆորմացիա ստանալ, ինչ է լինելու նախ ապամոնտաժվելու է արդյոք այդ շենքը, եւ երկրորդ, եթե ոչ, կից կառույցները ինչ են լինում։ Իսկ ինչ ոտերից է ձեր ինֆորմացիայի դեմքը, որ հնարավոր է, որ ասենք ապամոնտաժի, դա շատ ոչ բան այսինքն ուշարձան շենք է, եւ այո, քանի որ մենք տեսանք, որ հետևի մասը արդեն ապամոնտաժված է, ապա ինչ իմանանք, թե շարունակություն չի հասնելու նաեւ ճակատային մասին։ Was wir erstmal bei der Arbeit dann